Ողջույն սիրելիներս, ես էտ Աննան եւ Սուսաննան են եւ վերջապես իմ ալիքում տեղ գտավ այս համեղությունը, վերջապես իմ ալիքում կգտնեք պասս տոլման, իհարկե ոչ իմ պատրաստման, այլ պատրաստում ես կեսուրս, այնպես որ անցանք առաջ. Կառնելու են կարտոշկա, բաներ կտրտած կարտոշկե։ Ընդհանրապես այս պասուս տոլմայի 7 տեսակ դերեն են խառնում, բայց քանի որ չկա ենք այս 7 տեսակը, խառնում ենք կարտոշկեն, ծավ բրինձը, այս բրինձը։ Դեռով 3 տեսակ, չէ՞։ Ծավ կարտոշկեն, բրինձը, լոբին, նախորոբ խաշած լոբի։ Մենակ սիսերն էլի պատասում։ Մենակ սիսերն է պատասում, թե սիսեր ստեղան է չի շատ մարդիկի չի է սիրում, մեր տնեց շատ չեն ուտում սիսեր։ Հա, մարդիկ կան չեն է սիրում։ Ես կարողնու ոսպը։ Ոսպը, ուղագի մի քիչ շատ է եփել, ոչինչ։ Ավելի լավ, ավելի շիրոտ ու համովանելու։ Խառնում ենք։ Համարակ աստացում, համենք շատ համով է եղնում։ Պասուս տոլմայի, նախ չեք շատ էին ասմ, Աննա ջան, պասուս տոլմայի պի պաղադրատոմ ստույս, դու քո տարբերակով։ Դու քո տարբերակով էլ կան ես, ես էլ եմ անում։ Իմ տարբերակը սաղ նույնա, ուղակի աղացած։ Ես էլ եմ աղում, ասենք լոբին էլ, ամեն ինչն էլ, կարողն էլ, ես դրանք աղացած էլ եմ անում։ Ես իմ տասկում արդեն խառնվի, աղը պետի տեսնենք կանաչեղինը, մենք ընդանիքից ենքան շատ որ ենք, աստված միշտ պահի, միշտ դենց առատրնենք, շատ որ ենք, մենց շատ պետք անենք, որ հերիքի բոլորիս, դը պատկերացրա, հինք տղամարդ, մենք հարցներով, թորներով, թու, աստված միշտ պահի, էլ ավելանան, բայց չպակասը, չէ, ամեն ինչ իր ժամանակին, ուրեմն աղը, քանի որ քաղցր տերևով է թփով, մենք աղը մի քիչ առատ ենք անում, իսկ եթե ընտածքում կեփվի, եռը կգա, կնայեք ջրին, եթե ալանի է, կարաք ջրին է խառնեք, նույնա նման լուծվում է, ոնց որ մեջ է։ Կաղամբը թարմ է, եթե դու դրաշ… Կաղամբը հա, թարմ, թթու դրաշ չի, ընդհանրապես այս տոլման թթու թփով են անում, այս մարդիկ եկա… Հա, քանի որ մենք նոր ենք եկել, թթու չենք դրել։ Դե մարդիկ կան սիրում են քաղցր թփով, ուղագի քաղցր։ Ոնակ Զոյան չի սիրում թթու թփով։ Որի մեր երեխեն է, ես թթուն եմ սիրում, ինքը թթու չի սիրում։ Էսի սենց, լսնում եմ դրան, ավելացնում եմ։ Միջայլոց Հայաստանից եմ բերել, չորացրած… Ռեհան։ Ռեհան։ Հայկական համովոտ ուրիշը։ Հայկական համովոտով ռեհանը, մեր չորացրած ռեհանը, այսպես պշրում ենք, ես է թողմաները լնի, չէ նայած մաքրելուց ես նենց եմ մաքրում, որ իր այդ չոր կոշտ մասերը չի մնում։ Ավելացնում ենք թարմ կանաչիները, դու մարազիք է սարձախը կանաչիները, պետրուշկան է, նաղադանոսը, ինչքան շատ ինքան առատ համովալնում, իմ չայլոց ամեն ինչ ես սամիտով, սամիտը շատ եմ անում, սամիտի համը ուրիշա, ես համեմներ, համեմ պետրուշկա, Եվ սամիկ, ռեհան չկան էր, որ առնեին թարմը, հրամար է չորացրած ռեհան եմ ավելացրել, սա էլ սամիկնա, ես չգիտեմ,
Ովիչ, ես սամիտը շատ եմ սիրում, թե գուշ չորացրած սամիտը լնի, տեսնեն։ Մի ռոպե անաջան։ Սրանք էլ խառնեմ։ Սարեցրած կանաչու հետ պետք է շատ արագ աշխատեք, որ հետ չգա սևանա։ Սևանում է։ Ինձ թվում է աղը քիչ եղավ։ Քիչ էլ արա։ Որովհետև նրանք դրել են, բայց լավ չի առանձնացել իրարից։ Որովհետև մեր են ընթացքում կառանձնանա։ Հա, կեցի կառանձնանա, որովհետև ինքը շատ է։ Սրայդել առատ յուղ, եղածրած ջուր, իհարկե ցետովա սրա առաբելությունը, այն է որ ջուղոտ ու տոմատո կարմիր, շատ համեղա, մարդիկ կան չեն էլ սիրում, մարդիկ կան նույնիսկ շերտերը նույնիսկ լստում են, ստեղ սև աղացած տուպարն է, կարմիր աղացած տուպարը, հաղցրը և կձուն, սոխը և էլ ինչ է, և ծետը, և տոմատը, ես ջուրը հատուկ նրա համարա, որ մի քիչ ծավարը փափկի։ Դեռ չեփաց արդեն անուշոտը գալիս է։ Հա, արդեն հոդերը եկավ։ Մի ռոպե անա ջան։ Ինձ մախամա կամերան բռնեմ կամերան։ Լավ դիմուցվի, հավասար, խառնել ընտասկում դառնում հավասար մասա։ Իրոք հոդըն անուշ էր։ Եթե դուրերը չիկա, ասենք տոմ զգակոր ձետը քիչա, կամ չնայած փայլում է ձետից, տոմատի գույնը շատ քիչ, ասենք շատ կարմիր չի, կարաս հետո նորից ավելացնես, թավես ավելացնես։ Մենք ոնց որ հյուրեր ունենք։ Բարև ձեզ։ Մենք կատատելը, ես շատ խոշոր եմ անում, ես կարամ ձերքիս վրա պատատեմ, կարամ թինեմ տաղտագի վրա պատատեմ։ Ես մի երանգյունի ենք չէ անում։ Եսի երանգյունի չի լինի, կաղամբիտ ձևը երանգյունի կտրաշ չի, երանգյունին պետք է երկար, երկար անես, լավ երկար, ու դենց պատատելով հիմա ծույս կդամ, երանգյունի ձևն էլ ծույս կդամ։ Մի հատ խոշոր լիշ չկա։ Իրոբ է խոշոր չպտի, նապարոտ, այսի, հիմա եսա կարամ երանգյունի անեմ, տարբեր ձևի, դեմում ինչ խարմարադ, եթե բրազալնում, չես հետևում ձևերին, որոգորոգինում ես, որ հասցնես, ես մեր երանգյունի պատատելնում, այսի ես ձև, ես էլ ես ձև, էղմա պողջա, կոշումա պողջա, սա կոշումա պողջա։ Հանց սիրում Մեկա մի տեղա գնալու։ Բայց դե սիրն աշկին դավա։ Կարև որ է ընդանիքիտ կշտացնում ես։ Կող են մնում համից, մնասացի երունդը։ Դե սիրում էլ են, նես չի որ, այսի կների կաղամբի որագից ասենց, եթե կաղամբը լավ ունի, շատ սիրունը, հազիվ տեղավորել ենք, ծկել ենք կաղամբը, որ ստասվի։
մի քիչ փլոդ ենք փաթաթելու, որտեղ հետո էփվելուց ինքը ուռումա։ Ուռումա։ Աջումա բազմանում։ Ծավալը պետք է փի։ Աջուր չեն տոսնելու։ Աջուր սառը ջրով, որ եթե հենց լավ երը կգա, արդեն մի քիչ տագը կամած, կամած է կանում։ Հանգիստ եթե ես մի քիչ կաստրուլ կեն կիսատ են կլսնում, որ ինքը եփվելուց ուռում, ահա մի հատել փոքր կաբարիջ է կամ մոպսե է կտնենք վրեն։ Կեֆի, կհանդիպենք եփելուց։ Կհանդիպենք հետո։ Համտեսելուց հետո։ Համտեսելուն։ Համտեսելու ժամանակ։ Հա։ Այդ մեր պաստուս տոլում են արդեն պատրաստ է, մնում է վայել ենք։ Հակշտո։ Համեցեք։ Համեցեք դուք են։ Արդեն եփել է։ Սիրելիներս, ձեզ բարի դիտում, մեզ է բարյախորժակ։